Իրավի ես իմ անձը հանդարտացրի։ Ու հանդարտացրի իմ մոր կաթից կտրված, իր մոր կաթից կտրված երեխայի պես։ Իմ անձը կաթից հագեցած մանուկի պես է։ Իսրայելը թող տիրոջը հուսա այսուհետև մինչև հավիտյան։ Սաղմոսի վերնագիրը Դավթի աստիճանների երգն է։ Ինչ էր աստիճանների երգը։ Իսրայելը գալիս էր զոհ մատուցելու, մանավանդ Զատկին ամբողջ Իսրայելը հավաքվում էր և բարձանում էր տաճար։ Բարձանում էր տաճար և այդ տաճարը աստիճաններ ուներ, ահագին աստիճաններ։ Եվ ինչ-որ մի քանի աստիճան բարձրանում, կանգնում երգում էին ինչ-որ սաղմոս, հետո բարձրանում էին, կանգնում երգում էին ինչ-որ սաղմոս։ Ահա դրա համար կոչվում է աստիճանների երգ։ Տեսնում ենք, որ վերև բարձրանալը, Աստծո ներկայության մեջ բարձրանալը սկսվում է խոնարհությունով։ Դավիթ թագավորը ասում է, ես իմ անձը չբարձրացրեցի, չգոռոզացրեցի իմ անձը։ Այդ ժամանակ կարող ես բարձրանալ կամաց-կամաց դեպի աստվածային ներկայությունը։ Իսկ եթե անձդ բարձրացնես, գոռոզացնես և մեր գլխից վեր եղող, մեր մտքից վեր եղող բաների մասին մտածես, Աստծո ներկայության չես հասնի։ Սա է այս նախաբանը, որ ասեցի, որովհետև հիմա բաներ պետք է խոսենք, չնայած այն իմ մտքից չի, ինչ որ խոսալու եմ եկեղեցու Սուրբ Հայրերի մեկնություններն է, բայց ամեն դեպքում այսպես բարձր բաներից ենք խոսալու, դրա համար ես նախաբանը կարդացի, որ հանկարծ չգոռոզանանք, չհպարտանանք, հապա ուրեմն փառք տանք մեր Տեր Աստծուն։ Սաղմոս 22, 16-ից 18-ը այսպիսի տողեր ունի։ Սա նորից Դավթի սաղմոսն է, Քրիստոսի խաչելության մեսիական մարգարեական սաղմոսներից մեկը Դավթի։ Քանի որ շները 4 կողմս պատեցին, չարերի հավաքը ինձ շրջապատեց, ծակեցին ձեռքերս ու ոտքերս, իմ բոլոր ոսկորները կարող եմ հաշվել, նրանք նայում ու դիտում են ինձ, իմ հագուստները բաժանում են իրար մեջ ու պատմությանիս վրա վիճակ են ձգում։ Եվ կարդանք մեկ ուրիշ աստիճանների երգ։ Ահա որքան բարի և որքան վայելուչ է, որ եղբայրները իրար հետ միաբան ապրեն։ Այն ազնիվ յուղի նման է գլխի վրա, որ գլխի վրայից մորուքի վրա է հոսում Ահարոնի մորուքի վրա, ու իջնում է մինչև նրա ազգեստների խղանցքները, ինչպես Հերմոնի ցողը, որ իջնում է Սիոնի լեռների վրա, քանի որ Տերն այնտեղ սահմանեց իր օրհնությունն ու կյանքը ուր հավիտյան։ Ահա որքան բարի և որքան վայելուչ է, երբ որ եղբայրները իրար հետ միաբան բնակվեն, ասում է աստիճանների երգը։ Երբ որ եղբայրները խոնարհություն ունենան, գոռոզ չլինեն, կկարողանան իրար հետ միաբան բնակվել և միաբան լինել։ Որտեղից է գալիս այս բաժանումները։ Հպարտությունից։ Ամեն մեկը ուզում է իր ճշմարտությունը առաջ տանի, և ոչ մեկ չի ուզում Քրիստոսի խոնարհվի և Քրիստոսի ճշմարտությունը լսի։ Տեսնում ենք, որպես նախաբան, որ կարդացինք այդ սաղմոսը, որ ասում եմ, սիրտը չգոռոզացավ, իմ անձը չբարձրացավ, չէ՞, այս աստիճանների երգը։ Ահա մեկ ուրիշ աստիճանների մեկ, երբ որ արդեն ասում եմ, որ որքան բարի է, որ բարձրանանք Սիոն, Սիոնի լեռների վրա, իջած ցողի պես է եղբայրների միաբանությունը։ Բարի և վայելուչ, վայելչություն և բարություն։ Այն ազնիվ յուղի նման է, գլխի վրա ու գլխի վրայից մորուքի վրա է հոսում։ Ինչպես որ այդ ազնիվ յուղը, աստվածային մեռոնը, բաղկացած էր մի քանի տարբեր ուրեմն նյութերից, այնպես էլ Տեր Աստվածը
Սուրբ Հոգու շնորները, երբ որ տալիս է եկեղեցին, մեկ շնոր չի, բաղկացած է տարբեր շնորներից։ Բայց այդ տարբեր շնորները, որ Տեր Աստվածը տալիս է իր Սուրբ եկեղեցուն, մի նպատակ ունի, որպեսզի եկեղեցին միավորվի։ Մեկը երգելու շնոր ունի, մեկը բաղաձայնը։ Ահա այդ բաղաձայնը օգտվում է այդ երգելու շնոր ունեցողից։ Մեկը իմաստության խոսք ունի, մեկը իմաստության պակաս ունի։ Այդ իմաստության պակասը, պակասողը, եղողը օգտվում է իմաստության խոսք ունեցողից։ Մեկը բարեգործական, այսպես մեջ շնոր ունի, այն աղքատը օգտվում է դրանից։ Այսինքն եկեղեցին միավորում է, ինչպես այս մեռոնը, որ օրհնություն էր և լցվում էր գլխի վրայից և ասում է գլխի վրայից մորուքի վրա է հոսում։ Գլուխը Քրիստոսի Քրիստոսն է, Քրիստոսի եկեղեցու գլուխը Հիսուս Քրիստոսն է։ Եվ այս բոլոր շնորները գլխի վրայից են հոսում, Քրիստոսից են գալիս, բոլոր Սուրբ Հոգու շնորները, որ տալիս է մեր Տեր Աստվածը։ Ինչպես Կորինթացիների եկեղեցին Պողոս Առաքյալը գրում էր, որ դուք այդքան էլ այդպես հայտնի մարդիկ չեն, չեք, այդքան էլ իմաստուն չեք, այդքան էլ այս աշխարհի մեջ այսպես պաշտոններ չունեք, բան գիտեք ինչ էր գրում, որտեղ այդ եկեղեցին ահագին շնորներ էր ստացել Աստուծուց և հպարտացել էին։ Պողոս Առաքյալը հիշացնում է իրանք ովքեր են, որպեսզի այս շնորները իրանց հպարտության չտանի։ Տեր Աստվածը շատերի շատ տաղանդներ է տալիս, և այդ տաղանդները փոխանակ մեզ խոնարհեցնեն, որ փառք տանք Աստծուն, ինչպես Դավիթը ասում է, ես իմ սիրտը չբարձրացեցի, չգոռոզացա և այլն, մենք սկսում ենք հպարտանալ։ Մարդը այսպես է, մեր մեջի մեղքի մեխանիզմը Աստծո տված բոլոր շնորհները օգտագործում է հակառակ Աստվածային ուրեմն թագավորության, հպարտացնելով մարդուն, ամբարտավանացնելով և սրա նրա վրա ուրեմն գոռոզացնելով։ Բայց մենք որպես քրիստոնյաներ, որպես Աստծո ժողովուրդ, եկեք այդ նույն սխալները, որ Կորինթացու մեր եղբայր քույրերը Կորինթացի են հին եկեղեցու գործում էին, մենք ինքներս չգործենք և այսպես խոնարհվենք և հասկանանք, որ այդ բոլոր շնորները գլխից է գալիս, ուրեմն Քրիստոսից, որը ուրեմն մեր բոլորիս գլուխն է, եկեղեցու գլուխն է։ Այն ազնիվ յուղի նման է գլխի վրա, որ գլխի վրայից մորուքի վրա է հոսում Ահարոնի մորուքի վրա։ Ով էր Ահարոնը? Քահանայապետը, առաջին քահանայապետը Իսրայելի, հին ուխտի ժողովրդի, հին ուխտի եկեղեցու։ Ով է իսկական քահանայապետը? Մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսը։ Ահա Ահարոնը խորհրդանշում էր Քրիստոսին, գլխին, և այդ մորուքը, որ Ահարոնը ուներ, խորհրդանշում էր վայելչությունը։ Ձեզ ասեմ, քույրեր, եղբայրներ, որ մորուքը հին ուխտում խորհրդանշում էր վայելչությունը։ Այստեղ մի քանի բաներ եմ գրել, բայց հիշողությունով Թագավորաց 10:4-5-ում գրված է, որ Դավիթը դեսպաններ է ուղարկում կողքի ուրեմն թագավորությանը, որպեսզի մխիթարեն այդ թագավորի հոր մահվան առիթով, քանի որ Դավթին բարություն էր արել։ Այս թագավորի խորհրդականները, ասում են, սրանք լրտեսներ են, Դավիթը ձևեր է թափում, եկել են, որ լրտեսեն, հետո Դավիթը գա, գրավի մեր երկիրը, վերցնում են, այս մարդկանց շուհերը կտրտում են և մորուքը կեսի ծածելում են և ուղարկում են Իսրայել։ Դավիթը երբ որ լսում է, սուրահանդակները գալիս, ասում են, թող նստեի այս քաղաքում, մինչև մորուքները աճի, նոր մտնեն երկիր, որովհետև մորուք չունենալը անարգություն էր, անպատվություն էր համարվում, որովհետև տղամարդը լրիվ տղամարդ էր համարվում, երբ որ մորուքը արդեն աճում էր, մինչև այդ պատանի էր, հայերն էլ ունեն, չէ, ասում են, բան, բեղ մորուս չունի, բան, այսինքն այս հին խոսքը եկել է, այդ վայելչությունը շատ կարևոր էր։ Մարգարեությունների մեջ կարդում ենք, որ տարբեր մարգարեությունների մեջ հին ուխտում Տեր Աստվածը սպառնում է Իսրայելին, ասում է, ես կուղարկեմ ասորեցի կգան քո, քեզ կկացիլեն քո մորուքը, բան, այսինքն քո վայելչությունը կվերցնեն, էլի, ինչպես կնոջ վայելչությունը մազերն էր համարվում, նույն մարգարեությունների մեջ ասում է, որ
Սիոնի քույսերը այսպես գլուխները վերև են բարձանում, մազերը խուճուճացնում են, բան բերելու եմ ասում ածելին այդ բոլորի այդ խուճուճ մազերի փոխարեն խոպոպիկների փոխարեն ճաղատություն եմ տալու, այսինքն անարգություն է սա նշանակում, էլի քաչալացնել, այսինքն քաչալացնելը կնոջ նշանակում է անարգվել, հետո ասում եմ բոլոր մազերը մաքրելու եմ տղամարդկանց մորուքը, բան այսինքն անվայել այս բաների ժամանակ, գերության ժամանակ իսրայելի վայելչությունը կորելու էր, այսինքն հիմա որն է եկեղեցու, սա մորուքի մասին մի քիչ երկար խոսեցինք, սա խորհրդանիշ էր ընդամենը, որն է եկեղեցու վայելչությունը, որն է քահանայապետության վայելչությունը, սա առաքելական հավատն է, երբ որ առաքելական հավատը վերանում է, եկեղեցու վայելչությունը կորում է, սիրելի քույրեր և եղբայրներ, դրա համար այդ յուղը շնորհ իջավ գլխին, գլխի վրայից իջավ մորուքի վրա, իջավ և վայելչություն տվեց եկեղեցուն, որը առաքելական հավատն է, որ մեր հայրերը վերցրել են Աստծուց և փոխել են, փոխանցել են դեպի մեզ։ Այն ազնիվ յուղի նման է գլխի վրա, որ գլխի վրայից մորուքի վրա է հոսում, Ահարոնի մորուքի վրա։ Մի դեպք հիշեցի, ուզում եմ պատմել, այս խաչակիրները, որ գալիս են ազատագրելու տիրոջ գերեզմանը, Երուսաղեմը և այլն, անթաց ինչ-որ ժամանակ առ ժամանակ այսպես զորք է գալիս, այդ ժամանակ Կիլիկիայի թագավորությունը շատ օգնում է խաչակիրներին, և այսպես մի եվրոպացի իշխան, եթե չեմ սխալվում, ֆրանսիացի իշխան, ամուսնանում է այդ Կիլիկիայի թագավորության մեջ եղող մեկ մեծահարուստ հայ, ուրեմն իշխանի աղջկա հետ, և ցավոք սրտի այս կորոնավիրուսից հետո հիշողությունս ահագին տկարացել է, թվերը բաները դժվար եմ հիշում, անունները դժվար եմ հիշում, եթե չեմ սխալվում, այս մարդու անունը Բալդուին էր, միգուցե եւ սխալվում եմ, չգիտեմ, ուրիշի հետ եմ խառնում, բայց հաստատ այդ իրանց այդ ասպետների ղեկավարներից մեկն է լինում, որը ամուսնանում է հայ մեծահարուստ իշխանի հետ, որի անունն էլ ցավոք սրտի հիմա չեմ հիշում, ժամանակին կարդացել եմ պատմությունը, եւ այսպես այս ֆրանսիացի իշխանը մեծ պարտքեր ունենում և անդադ իր աներոջ է, այսինքն այդ մեր հայ իշխանից փող ազում, սա չի տալիս, հա փող ազում, հա չի տալիս և այլն, և վերջի, որպես վերջին միջոց ասում է ես իմ մորուքը կսափրեմ, այս հայ իշխան ասում է չսափրես կտամ քո պարտքերը, մեծ պարտք, այսինքն չի ուզում իր պեսան անարգված այսպես բան լինի, էլի, և խաչակիրները, որ գնում են այդ արևելք, որպեսզի գրավեն, արևելքցի է ժողովուրդները, մուսուլմանները, երբ որ տեսնում են, ասում են, այս երեխեք եկել են մեր հետ կռվեն, որ տեսնում են մորուք չունեն, մտածում են, դե իրանք սափրված են, չէ, եվրոպացիք, մտածում են երեխա են, էլի, պատանի են, եկել են իրանց հետ կռվեն, այլ չգիտեին, ովքեր են գալի իրանց հետ կռվելու, և այս իշխաններից մեկը նամակ է ղրկում Հռոմի պապին, որ Երուսաղեմը մինչև մեր ձիերի բաները, այդ ինչ որ նստում են, ինչ ակոչում, թամբը արյունով էր լցված, այդ պատանիները այդենց արյունով էին լցվել Երուսաղեմը, բոլոր ընդեղի բնակիչներին կոտորում են և այլն, դա արդեն պատմական շոր դեպքեր են, ասնենք առաջ, ուզեմ ասեմ, այս վայելչությունը շատ կարևոր էր արևելքում, և տղամարդը, որ այսպես կատարյալ տղամարդ էր, համարվում էր մորուքով, և եկեղեցին Քրիստոսը ուզում է, որ իր եկեղեցին այսպես կատարյալ դառնա, հասնի Քրիստոսի հասակին, և նա այդ բոլոր շնորները Սուրբ Հոգու միջոցով տալիս է եկեղեցուն, բայց մենք ինչպես կրկնեմ քիչ առաջ ասեցի, շատ հաճախ ուրիշ բանի համար ենք օգտագործում, և այդ շնորները, որ Տեր Աստվածը տալիս է, մենք չենք օգտագործում, իջնում եմ օրուքի վրա և իջնում եմ մինչև նրա զգեստների քղանցքները, ինչն էր խորհրդանշում քահանայապետի զգեստները, Ահարոնի զգեստները, զգեստները դրանք եկեղեցու երևացող մասն են, կա եկեղեցի Քրիստոսի մարմին, որ ոչ մեկ չի տեսնում, դա գաղտնի, այսպես միայն Աստված է երկնքից նայում է և տեսնում է ով է իրա եկեղեցի, հիմա ինքը երկնքից նայում է, մեր մեջ էստեղ ներկայա և տեսնում է այս նստածներիցս ով է իրա եկեղեցին, ով չէ, բայց ով որ իրա եկեղեցին չի, դեռ ժամանակ կա, որպիսի ուրեմն միանանք իրա եկեղեցուն ապաշխարությամբ և ուրեմն Քրիստոսի արյան միջոցով, բայց կա եկեղեցու երևացող մասը, սրանք
Սա երևացող մաս աշխարի աշխարի մարդկանց համար է։ Մարդիկ նայում են Քրիստոսի եկեղեցուն եւ նայում են շենքերին, նայում են հոգեորականներին, այսինքն եկեղեցու սպասավորներին, չէ՞, եւ հոգեորականները ճող շոր են հագնում, բան չէ՞, մանավանդ պատարակի ժամանակ։ Սա հենց երևացող մասն է, էլի։ Եվ Ահարոնի շորերն էլ շատ ճոխ էին, այսպես։ Եվ Աստված հատուկ ասում է Մովսեսին, ինչ շորեր պիտի հագնի, որ այսինքն եկեղեցին այսպես պիտի երևա աշխարի մեջ, պիտի աղու լույս լինի, եւ երևացող մասը շորերն է եկեղեցու։ Երևացող եկեղեցին Ահարոնի շորերն է, քահանապետի շորերն է, Քրիստոսի հագուստը։ Բայց ես թվում է այսօր կարդացի Սաղմոս 22-ը, երբ որ ասում է շորերիս վրա շորերս բաժան-բաժան արեցին եւ վիճակ են գցում պատմությանիս վրա։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ հեթանոսները ամեն ինչ անում են, որպեսզի եկեղեցին բաժան-բաժան անեն։ Եվ վիճակ են գցում իշխանության եւ վիճակ են գցում այդ պատմությանի վրա։ Ինչ է անում Քրիստոսի երևացող մասը, այդ եկեղեցու երևացող մասը։ Տեսեք ինչ բաժանումներ է։ Նույն բանն է անում։ Քանի որ խոնարհ չեն իշխանության այդ շորերը, որ բաժան-բաժան են անում, այս բաժանված եկեղեցիներն են։ Սա մարգարեական սաղմոս է։ Իսկ այդ որ պատմությանի վրա վիճակ են գցում, վիճակ են գցում ով է լինելու ղեկավար եկեղեցու։ Ասում են, որ թվեր չեմ հիշում, բայց մի հատ թիվ չեմ կարա մոռանամ։ Սա 1453 թվականն է։ Գիտեք ինչ ա եղել 1453 թվականին, ով գիտի։ 1453 թվականին թուրքերը գրավում են Կոստանդնապոլիսը, վերջ տալով արևելյան եկեղեցու, ուրեմն արևելյան կայսրությանը, բյուզանդական կայսրությանը։ 453 թվականից առաջ եկեղեցիները հավաքվում են, տարբեր ժողովներ են անում։ Գիտեք, 3 տիեզերական ժողովից հետո 4-րդ ժողովի ժամանակ ինչ-ինչ հարցերի պատճառով բաժանումներ է սկսում եկեղեցուն, եւ եկեղեցին չի խրատվում այս բաժանումից։ Արևելյան մասը, ամբողջ հայերը, ղպտինները, ասորիները եւ այլն բաժանվում են, ելի շատ ուրիշ եկեղեցիներ, վրացիները։ Եվ այս եկեղեցու երևացող մասը, այսինքն ծառայողները, հոգևորականները խրատ չեն առնում։ Մարդը իրա սկսում են իրար նզովել, անպատվել եւ այլն։ Հետո, այսպես ասած, 7-րդ տիեզերական ժողովից հետո բաժանվում է կաթողիկե եկեղեցին, կամ ինչպես ասում են լատին եկեղեցին, բաժանվում է հույն եկեղեցուց։ Էլի իրար նզովելով, անպատվելով, դժող կրկելով, որ կարդակ այդ դոկումենտները, ես կարդացել եմ։ Մի խայտառակություն է, խայտառակություն ուղղակի։ Ոնց են իրա հայում անպատվում եւ դժող կուղարկում։ Դեպքեր կան, որ գալիս են լատին եկեղեցու սպասավորներին, ծեծում են, սպանում են, բյուզանդական կայսրությունում։ Դա ոչինչ։ Հաղորդությունը մի քանի ֆանատիկներով, ֆանատիկ վանականներով, մոլերանդ հոգևորականներով հարձակվում են, հաղորդությունը վերցնում, գցում են գետին, կանգնում են ոտներով, սկսում են տրորել, ասելով, որ այո, մեղա Աստծո, մեղա Աստծո, բայց ես թվում է թուրքերը տենց պրոստը տակ եկան ու գրավեցին, հա՞, ոչ, քրիստոնյաներս են կարելիսին, տրորում են ասելով, որ լատինների հացը հաղորդություն չի, որտեվ Քրիստոսի մարմինն արյունը չի, որտեվ գիտեք ինչ, գիտեք թե թթխմորով չի սարկած, ու թթխմորն է, հա՞, Քրիստոսի մարմինը սարկում մարմին, էս ա մոլերանդությունը։ Բայց լատիններն էլ տակ չեն մնում իհարկե, որոշ տարիներ հետո գալիս են, որպեսզի գնան դելի Երուսաղեմը գրավեն, բայց գցում բռնում են այն մարդուն, չի հասնենք Երուսաղեմ, լավ թուլացել է Կոստանդնապոլիսը, մտնենք, եկա հարստություն կա, մտնում Կոստանդնապոլիսը թալանում, այսօր Վենեցիա բան, որ տեսնեք արգուսներա դրած բանը, ցաղ այդ Կոստանդնապոլիսը թալանում, մոռանում են մուսուլմաններին, մոռանում են Քրիստոսի գործը, թալանում են հարստությունները, եկեղեցիները պղծում են, նույն ձևի հաղորդությունը, այս անգամ հույների հաղորդությունը, գցում են ոտի տակ, կանգնում են վրեն, լղճում են,
կրոնական գրքերը այրում են եւ այլն։ Սպեսի դիվային բաներ։ Տեսնում եք ոնց է բաժանվում եկեղեցու մարմինը, ոնց են բսկտում Քրիստոսի մարմինը, այսպես կոչված հավատացյալները։ Ասում եմ այսպես կոչված, որովհետև չի կարա հավատացյալը Քրիստոսի մարմինը բսկտի։ Հիսուսը, երբ որ հանդիպեց սավուղին, ասեց սավուղ, սավուղ, ինչ ես ինձ հալածում։ Հալածում էր Քրիստոսի անդամներին, սովորական հավատացյալներին բանտ նստացնելով, ծեծելով եւ այլն, հալածում էր անձամբ Քրիստոսին, Քրիստոսի մարմինն է դա։ Վերջը, այս ամեն ինչը անցնում է այս փոթորիկները, բան ինչ որ մարդիկ են լինում, միշտ մարդիկ կան անկեղծ հավատացյալ, որոշում են միավորվեն, տեսնում են լավ չէ էլի բաժանելը, ժողով են հրավիրում, գնում են բան, 1453 թիվը հիշում եք, չէ՞, ոտ մի 20 տարի, 30 տարի սրանից առաջ, գնում են եւ սկսում են քննարկել այն ծանր հարցերը, որը թույլ չի տալիս իրանց միավորվել, ծանր հարցերը սրանք էին, խավարան կա թե չէ, բանը, այդ հաղորդության հացը թթխմորով անեն թե չէ, այլ ինչ հարցեր, վերջը 3-4 այսպեսի ծանր հարցեր կար, հիմնականում ծիսական, հիմնականում, այդ ամենածանր հարցերն է, եթե եկեղեցին դառնում է կրոնական, այդ ծիսական հարցերն է, աչի ձախ ես խաչակնքում, թե սա է կարևոր դառնում, թթխմորով է թե չէ, յուղը ինչով է կառուցված թե չէ, ոչ թե էությունը։ Մի կերպ այսպես բարիշում են, խավարանի համար էլ են բարիշում, ասում դե հույները ասում են, դե մենք էլ ունենք այսպես այդպիսի մի բան, որ հոգին ասնում է ինչ-որ բաներով, հալա դուք ասում եք խավարան, մենք էլ կասենք բան, մաքսատներ են ասում, ինչ ասում, չգիտեմ, վերջը։ Բանի համար որոշում են, թթխմորի համար, որ լավ, մենք կպահենք մեր ծիսակարգը, դուք ձեր ծիսակարգը, բայց կընդունենք իրար, էլ չենք նզովի բան, վերջը, բոլոր այս հարցերը, այս դժվարագույն հարցերը կարողանում են մի կերպ գլուխ բերել, եւ գիտեք, որ հարցի վրա են կանգ առնում ու չեն կարողանում լուծել։ Դա գլխի ընկեք առաջին անգամից։ Ով է լինելու շեֆը միավորումից հետո։ Հռոմի պապը պարզ ասում է, ես պտի լինեմ, Պետրոսի վրա է հիմնված բան, հույներն ասում են, ոնց կարող է դու լինես, մենք ենք ճիշտ հավատը բերել, ոչմ, անպատվում են իրար, շեֆին չեն կարող ընտրեն գտնեն, բաժանվում են, հենց բաժանվում են, նորից հիշում են խավարանը, բանը, բայց իրական բանը էդ էր, ով պտի շեֆը լինի, բայց քանի որ բաժանվեցին, հիմա պտի արդեն բան անեն։ Եվ որից 20 տարի հետո թուրքերը գրավում են Կոստանդնապոլիսը, եւ ոչ միայն Կոստանդնապոլիսը, մինչեւ Վիեննա հասնում են, գիտեք, եւ ինչ են անում քրիստոնյաները, ասում են փառք Աստծո, լատինները ասում են փառք Աստծո, թո դրանց գրավեն, կոտորեն այտենց, հույները ինչ են ասում, ասում են փառք Աստծո, ավել լավ է թուրքի ծուրբանը, քան թե հռոմի պապի կալպակը։ Եվ այն քրիստոնյաները, որոնք չէին ուզում ինչ-որ մեկը իրանց ղեկավար լինի, իրանց ղեկավարը դառնում է Սուլթան Մահմուդ II-ը, որը ինքնա անձամբ նշանակում պատրիարք հույներին, այսինքն այն ինչ-որ չէին ուզում միավորվեին և Քրիստոսից ստանային բանը, իշխանությունը, ստանում են Մուսուլման Մահմուդ II-ը, ուրեմն Սուլթանից իշխանություն, և երջանիկ են, ասում են լավ է, որից հետո արդեն լիքը վարդապետներ ասում են, այ որ բանը չգնայինք միավորման ժողովին, սկի թուրքերը կարող է մեզ չգրավեին, քանի որ մեծ մեղք են գործել, ուզել ենք միավորվել քրիստոնյաներով, այ դրա համար թուրքերը եկան մեզ կոտորեցին։ Ես որ կարդում եմ այս բաները, ես կարդացել եմ կաթողիկ, այդ նույն դեպքերի ժամանակ կարդացել եմ կաթողիկ հեղինակներին, կարդացել եմ ուղղափառ հեղինակներին, կարդացել եմ անհավատներին, պատկերը խայտառակ է, մեկը մեկին են մեղադրում իհարկե, բայց որ պատկերը խայտառակ է, սա հաստատ է։ Հիմա կասենք, հալա մենք ինչ կապ ունենք, մենք ստեղ սովորական մարդիկ ենք, նստել ենք, ինչ մեծ հռոմի պապից ենք խոսում, ես ինձ մի բան, դրա համար ասեցի, մենք մեր
Սա պատմական փաստեր եմ ես ձեզ պատմում։ Ոչ մեկին չենք դատում, մենք չգիտենք։ Մենք այն ժամանակը լնեինք ինչ կանեինք, բայց մենք մի բան կարող ենք անել այսօր, աղոթենք եկեղեցու միասնականության համար, միավորման համար, որպեսզի այդ յուղը, որ տարածվում է, այդ շորերից, բաներից, այսպես տարածվի, հոտը տարածվի եւ ամբողջ աշխարհը տեսնի միասնականությունը։ Եվ այս աղոթքը, որ մենք պետք է աղոթենք, գրված է Հովանեսի ավետարանում, 17-րդ գլխում, ամբողջ գլուխը կկարդամ։ Սա հայտնի բան է, կոչվում է Քրիստոսի քահանայապետական աղոթք, քահանայապետական աղոթք է կոչվում։ Արդեն իսկական քահանայապետը եկել էր եւ տեսեք ինչ էր աղոթում։ Մինչ այս մարդիկ բաժանում էին, բաժան-բաժան էին անում, բսկտում էին Քրիստոսի մարմինը, բաժան-բաժան էին անում շորերը եւ վիճակ էին գցում պատմուճանի վրա, այսինքն ով ալնելու շեֆը, այս վիճակ գցելն է, էլի, ով ալնելու, ում անցնելու ղեկավարությունը, շեֆությունը։ Դրանից առաջ Քրիստոսը աղոթք էր անում, քանի որ գիտեր, որ իր հավատացյալները մոռանալու են, որ եկեղեցու մեջ ղեկավար նշանակում է խոնար լինել, ղեկավար նշանակում է ծառայել, բայց երբ հեթանոսությունն է մտնում եկեղեցու մեջ, այդ հեթանոս զինվորների նման են վարվում Քրիստոսի հետ, սկսում են բսկտել Քրիստոսի մարմինը։ Դե մենք էլ երկու կաթողիկոս ունենք, բան չենք կարողանում միավորվել, մարդիկ չեն կարողանում միավորվել, մենք պետք է աղոթենք։ Ես չեմ ասում, այս կաթողիկոսն է ճիշտ են ասխալ, պատմական դեպքեր են եղել, իրականությունը հիմա սա է, բայց մենք պետք է աղոթենք, թե մեր եկեղեցու միավորման համար, թե բոլոր քրիստոնեական եկեղեցու միավորման համար, Աստված գիտի, կմիավորվենք, թե չենք միավորվի, բայց մենք պետք է կրկնենք Քրիստոսի քահանայապետական աղոթքը, որը գրված է Հովանեսի ավետարանի 17-րդ գլխում, ամբողջ գլուխը կարդում եմ, ուշադիր լսեք։ Հիսուսը այս բաները խոսեց եւ իր աչքերը դեպի երկինք բարձրացրեց եւ ասաց. «Հայր, ժամը հասել է, փառավորիր քո որդուն, որ քո որդին էլ քեզ փառավորի»։ Ինչպես նրան իշխանություն տվիր ամեն մարմինի վրա, որ հավիտենական կյանք տա այն ամենին, որ դու տվեցիր նրան։ Եվ սա է հավիտենական կյանքը, որ ճանաչեն քեզ, միակ ճշմարիտ Աստծուն, եւ Հիսուս Քրիստոսին, ում դու ուղարկեցիր։ Ես քեզ փառավորեցի երկրի վրա, ես կատարեցի այն գործը, որ դու ինձ տվեցիր անելու, եւ հիմա ով հայր, քեզանով փառավորիր ինձ այն փառքով, որ ես ունեի քեզ հետ աշխարհի լինելուց առաջ։ Ես քո անունը հայտնեցի այն մարդկանց, որոնց դու աշխարհից ինձ տվեցիր, քոնն էին նրանք եւ ինձ տվեցիր, եւ նրանք քո խոսքը պահեցին։ Այժմ նրանք իմացան, որ այն բոլոր բաները, որ դու ինձ տվեցիր, քեզանից են, որովհետև այն խոսքը, որ դու ինձ տվեցիր, ես նրանց տվեցի, եւ նրանք ընդունեցին, եւ ճշմարտությամբ իմացան, որ ես քեզանից դուրս եկա, եւ հավատացին, որ դու ուղարկեցիր ինձ։ Ես աղաչում եմ նրանց համար, ես աղաչում եմ նրանց համար, ես աշխարհի համար չեմ աղոթում, այլ նրանց համար, որոնց դու ինձ տվեցիր, որովհետև նրանք քոնն են, եւ ինչ որ իմն է, բոլորը քոնն է, եւ ինչ որ քոնն է, իմն է, եւ ես փառավորված եմ նրանց մեջ։ Եվ հիմա ես այլևս աշխարհում չեմ, բայց սրանք աշխարհում են, եւ ես քեզ եմ գալիս, ով Սուրբ Հայր, քո անունով պահիր նրանց, որոնց դու ինձ տվեցիր, որ նրանք մեկ լինեն, ինչպես մենք մեկ ենք։ Նորից եմ ուզում կրկնեմ Քրիստոսի աղոթքի հիմնական մեխը. Ով Սուրբ Հայր, քո անունով պահիր նրանց, որոնց դու ինձ տվեցիր, որ նրանք մեկ լինեն, ինչպես մենք մեկ ենք։ Ահա այսպիսի միություն ազում Քրիստոսը իր աշակերտներից. Երբ ես աշխարհում նրանց հետ էի, ես պահեցի նրանց քո անունով, նրանց, որ դու ինձ տվեցիր, ես պահեցի, եւ նրանցից ոչ մեկը կորած չէ, բացի կորստյան որդուց, որ գրվածը կատարվի։ Եվ հիմա քեզ եմ գալիս, եւ այս բաները ես խոսում եմ աշխարհում, որ նրանք իմ ուրախությունը իրանց մեջ կատարյալ ունենան։ Ես քո խոսքը նրանց տվեցի, եւ աշխարհը նրանց ատեց, որովհետեւ նրանք աշխարհից չեն, ինչպես ես աշխարհից չեմ։ Ես չեմ աղոթում, որ դու նրանց աշխարհից դուրս հանես, այլ որ դու նրանց չարից պահես։ Նրանք աշխարհից չեն, ինչպես ես աշխարհից չեմ։ Սրբացրու նրանց քո ճշմարտությամբ, քո խոսքը ճշմարտություն է։ Ինչպես դու ինձ ուղարկեցիր աշխարհ, այնպես էլ ես նրանց աշխարհ ուղարկեցի, եւ ես իմ անձը սրբացնում եմ նրանց համար,
որպեսզի նրանք էլ սրբանան ճշմարտության միջոցով։ Սակայն ոչ թե միայն նրանց համար եմ աղոթում, այլև նրանց համար, ովքեր պիտի հավատան ինձ սրանց խոսքի միջոցով։ Որպեսզի ամենքը մեկ լինեն, ինչպես դու հայր իմ մեջ ես, և ես քո մեջ, որ նրանք նույնպես մեկ լինեն մեր մեջ, որ աշխարհը հավատա, որ դու ինձ ուղարկեցիր։ Տեսնում ենք, այսօր այս բաժանումներից մի արդյունք կա, աշխարհը դառնում է անհավատ։ Աշխարհը դառել է անհավատ։ Այսօր ամբողջ Եվրոպայում, ամբողջ աշխարհում, հետ խորհրդային միությունում շատ քիչ ճշմարիտ հավատացյալներ են մնացել։ Այսօր այդ քրիստոնեական Եվրոպան, քրիստոնեական Ռուսաստանը եւ այլն պետք է զարմանալ, երբ որ ճշմարիտ հավատացյալ ես գտնում։ Բոլորը կեղծավոր, սթից հավատացյալներ են կամ բացարձակ, բացահայտ աթեիստներ ու անհավատներ, եւ աշխարհը դրան է գնում, եւ արդեն դարել է դա, որովհետեւ տեսեք ինչ ասում Քրիստոս, ասում է պետք է միավորված լինեն, որպեսզի աշխարհը հավատա։ Ես ա կարդամ, որ նրանք նույնպես մեկ լինեն մեր մեջ, որ աշխարհը հավատա, որ դու ինձ ուղարկեցիր։ Ուրիշ տարբերակ չկա, պետք է մենք մեկ լինենք, որ աշխարհը հավատա։ Եթե աշխարհը այսօր անհավատության մեջ է, դա նշանակում է քրիստոնյաները մեկ չեն, իրար ատում են, ուրիշ բան չկա, որտեվ Քրիստոսի աղոթքը, քահանայապետական աղոթքը սա է։ Եվ այն փառքը, որ դու ինձ տվեցիր, ես նրանց տվեցի, որ մեկ լինեն, ինչպես մենք մեկ ենք, ես նրանց մեջ և դու իմ մեջ, որ նրանք կատարյալ լինեն միության մեջ, և որպեսի աշխարհն իմանա, որ դու ինձ ուղարկեցիր և սիրեցիր նրանց, ինչպես ինձ սիրեցիր։ Հայր, ես կամենում եմ, որ նրանք էլ ում դու ինձ տվեցիր, ինձ հետ լինեն, ուր որ ես եմ, որպեսի տեսնեն իմ փառքը, որ ինձ տվեցիր, քանի որ դու ինձ աշխարհի հիմնումից առաջ սիրեցիր։ Ով արդար հայր, աշխարհը չճանաչեց քեզ, բայց ես ճանաչեցի քեզ, և սրանք ճանաչեցին, որ դու ուղարկեցիր ինձ, և ես քո անունը հայտնեցի նրանց, որ պիտի հայտնեմ այն, որպեսի այն սերը, որով դու ինձ սիրեցիր, նրանց մեջ լինի, և ես նրանց մեջ։ Ահա Քրիստոսի քահանայապետական աղոթքը, որ երկու խոսքով ասած խնդրում է Տեր Աստծուն, որ սերը ուղարկի, Սուրբ Հոգին ուղարկի, որպեսի նրանք մեկ լինեն Քրիստոսի, ոչ միայն Քրիստոսի անհատական այս 12 առաքյալները, այլև նրանց միջոցով, նրանց քարոզության միջոցով հավատի եկած մարդիկ, այսինքն մենք մեկ լինենք, որպեսի այս աշխարհը, այս անհավատ աշխարհը հավատա Քրիստոսին։ Նորից կարդանք։ Հա, որքան բարի և որքան վայելու չէ, որ եղբայրները իրար հետ միապան ապրեն։ Այն ազնիվ յուղի նման է գլխի վրա, որ գլխի վրայից մորուքի վրա է հոսում, Ահարոնի մորուքի վրա, որ իշնում է մինչև նրա զգեստների խղանցքները։ Ինչպես Հերմոնի ցողը, որ իշնում է Սիոնի լեռների վրա, քանի որ Տերը այնտեղ սահմանեց իր օրհնությունն ու կյանքը հուր հավիտյան։ Սիոնի լեռները, Սիոնը 5 եկեղեցու խորհրդանիշն էր, այսօրվա Սիոնը, այսօրվա Սիոնի զավակները մենք ենք, նոր եկեղեցին, ճշմարիտ եկեղեցին, Քրիստոսի ճշմարիտ եկեղեցին, և Տեր Աստված ուզում է, որ երկնքից այդ շաղը, այդ օրհնությունը իջնի մեր վրա, որպեսզի մենք հասնենք Քրիստոսի կատարելությանը, ինչպես մեկ լինենք, միաբանվենք, որպեսզի այս օրհնությունները, որ Տեր Աստված ուղարկում է երկնքից, մենք օգտագործենք Քրիստոսի կատարյալ հասակին հասնելու համար, մենք օգտագործենք վայելուչ ճշմարիտ քրիստոնյա ապրելու համար, որպեսզի մենք մեր եկեղեցու, Քրիստոսի եկեղեցու ամեն երևացող մասը պատշաճ վայելուչ և բոլոր հավատացյալ, ինչպես հավատացյալի բոլոր մարմնի բոլոր մասերը, այսպես ներդաշնակ
աշխատում են, եթե հիվանդ չի հավատացել, եթե մարդը հիվանդ չի, այսպես խեղանդամ չի եւ այլն, բոլոր մարմնի բոլոր մասերը այսպես ներդաշնակ աշխատում են եւ այս ներդաշնակության մեջ փառավորվում է Տեր Աստվածը, այսպես էլ ուրեմն Տեր Հիսուսը ուզում է, որ իրա եկեղեցին, ինչպես մարմնի տարբեր մասեր, մարմնի տարբեր անդամներ եւ գլուխը ինքը անձամբ Հիսուս Քրիստոսն է, այսպես ներդաշնակվի, ընդունի օրհնությունները, ընդունի Սուրբ Հոգու շնորհները, ընդունի Քրիստոսից ուղարկված այս յուղը, ընդունի այս Սիոնի լեռների վրա իշնող շաղը եւ հավիտենական կյանքը սկսվի այստեղից եւ տարածվի մեր մեջ, մեր միջոցով եւ ուրեմն այս թագավորությունը մինչեւ երկինք, մինչեւ Քրիստոսի երկրորդ գալուստը մեր մեջ լինի, ամեն։ Ուրեմն սիրելի քույրեր, սիրելի եղբայրներ, այսօր որ գնանք տուն, այս պատմությունները, բանը, որ լսեցիք, շատ պատմություններ կա, չեմ ուզում պատմեմ, որտեւ որ լսեք, շատ, այսպես, մենք քրիստոնյաները շատ չար բաներ ենք արել եւ Քրիստոսի սիրտը շատ ենք ուրեմն վշտացրել եւ այսօր էլ Տերը նայում է երկնքից եւ իր զավակներին բսկտված է տեսնում, իր մարմինը բսկտված է տեսնում եւ ամեն մեկիս ասում է, ոնց որ սալուղին էր ասում, սալուղ, սալուղ, ինչ ես ինձ հալածում, մեզ էլ ասում է, Վարդան, ինչի ես բսկտում իմ մարմինը, կամ չգիտեմ ուրիշի անունն է տալիս, եթե մենք ճշնամություն ունենք, բաժանումներ ունենք, բառակություններ ունենք, իմացեք, որ սա անվայելչություն է, մենք չենք կարա ապրենք Քրիստոսի կյանքը, ներդաշնակությունը եւ կատարելությունը, ուրեմն մենք խնդրենք Տեր Աստծուց, որպես սովորական հավատացյալներ, որպես ոչ մեծ պաշտոններ ունեցողներ, բայց որպես Քրիստոսի մարմնի անդամներ, աղաչենք, որպեսզի Հովանեսի 17-րդ գլխում գրված այս քահանայապետական աղոթքը, միասնության աղոթքը, այսինքն Քրիստոսի իրոք դառնա իրականություն։ Միգուցե մենք մեր աչքերը կտեսնեն աշխարհի վերջից առաջ, Քրիստոսի երկրորդ գալուստից առաջ միավորված եկեղեցի, միգուցե մեր աչքերը կտեսնեն այս օրհնությունը, եւ Քրիստոսն էլ խոստացել է, որ իր գալուստից առաջ ավետարանը պետք է տարածվի աշխարհով մեկ։ Միգուցե իրոք եկեղեցին կմիավորվի եւ ավետարանը կտարածվի, չգիտեմ, բայց մենք սրա համար պետք է աղոթք անենք, որպեսզի փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, ամեն։